սակ անվանում, և ոչ կոնկրետ, բայց մենք որոշեցինք ընտրել հենց այս խորագիրը հնարավորություն տալով և մեզ, և մասնակիցներին չկաշկանդվել որևէ թեմայով, չկաշկանդվել որևէ սահմանափակումներով։ Սա մեր այս շարքի առաջին քննարկումն է, և մենք այստեղ խնդիր ենք դրել այն շարունակելու և հետագայում շատ ավելի մեծ թվով գործիչների և հանրային դեմքերի ներգրավելու, որովհետև որակարգային հարցերը ըստ էության Հայաստանում շատ են, և դրանք նաև հետագայում ըստ ոլորտների քննարկելու անհրաժեշտություն կունենան։ Մեր պատկերացմամբ հայկական օրակարգը նշանակում է պատերազմից և պարտությունից հետո Հայաստանի վերականգնման գաղափարը և այն բարդ ճանապարհը, որով որ մենք պետք է անցնենք, և որի մասին պատկերացումները ցավոք սրտի այսօր շատ աղոտ են։ Մենք իսկապես այս քննարկման ընթացքում ուզում ենք վերանալ անձերից, վերկանգնել անձնական նախասիրություններից, վերկանգնել հակակրանքներից, և քանի որ երկրի ներսում այնքան շատ են խնդիրները, այնքան շատ են վտանգները, որ ըստ էության անձեր քննարկելու իմաստ էլ չկա, և չենք ուզում քննարկումը սարքել հենց Նիկոլի քննարկում, որովհետև այն ամենի ինչ պետք է ասվեր Նիկոլի և իր քաղաքականության մասին ըստ էության արդեն ասվել է, և ոչ էլ ինչ-որ մեկին մեծ արելու նպատակ ունենք։ Մենք փորձելու ենք ապահովել շահագրգիր քննարկում և փորձի, գիտելիքների, առաջարկների ու նոր գաղափարների հենքի վրա հանրային ուշադրություն գրավել։ Այսօրվա քննարկումը լինելու է երկու նիստով. առաջին քննարկումը հենց հետպատերազմյան Հայաստանն է, հայկական օրակարգը, և առաջին այս պանելային քննարկմանը հրավիրել ենք Արմեն Գևորգյանին, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի տարածաշրջանային և եվրասիական ինտեգրման մշտական հանձնաժողովի նախագահ, Արթուր Վանեցյանը, ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության նախագահ, Սաթիկ Սերանյանը, Հայաստանի Հանրապետության ժուռնալիստների միության նախագահ, Վահե Հովանիսյանը, այլընտրանքային նախագծեր խմբի հիմնադիր անդամ, և Դավիթ Հարությունյանը, լույս հիմնադրամի գործադիր տնօրեն։ Անցնելով մեր քննարկմանը, առաջին իհարկե խնդրեմ պարոն Գևորգյանին անդրադառնալ հայկական օրակարգին հետպատերազմյան Հայաստանում, և միևնույն ժամանակ այս քննարկման անցում կատարելու հետ մեկտեղ պետք է խնդրեմ նաև պարոն Գևորգյան ձեր խոսքում անդրադառնալ այն Հայաստանին սպառնացող ռիսկերից գոնե երեքին, հա, ինչպիսի ռիսկեր ենք դիտարկում, որոնք որ այս պահին սպառնում են Հայաստանին։ Համեցեք։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Այսօրվա մեր քննարկման թեման բավականին ընդգրկուն է, և ես հրավերը ստանալով փորձեցի հասկանալ ինքս ոնց կարող եմ դասակարգել գոնե ինձ համար և մատչելի ձևով ներկայացնել մեր գործընկերներին։ Համենայն դեպս, նայեք, ես տեսնում եմ, որ խոսելով հայկական օրակարգից, ցավոք սրտի այսօր ամենամեծ վտանգներից կամ ռիսկերից մեկը այն է, որ մենք անընդհատ կենտրոնացած ենք այսօրվա մեր խնդիրների վրա։ Մենք չենք կարողանում այսօրվա խնդիրներից դուրս գալ և փորձել, երևի դա օբյեկտիվ է շատ պատճառներով, հատկապես հետ պատերազմյան իրավիճակում, բայց ես այնուամենայնիվ հայկական օրակարգ ասելով ավելի շատ տեսնում եմ միտում դեպի ապագա, շարժում, դինամիկա։ Համենայն դեպս, որովհետև անընդհատ տոփել խնդիրների մեջ և ապրել սպասումներով, որ այ հեսա ինչ-որ մի բան կլուծվի, իսկ հանրության մի զգալի մասն էլ ապրում է նաև արտաքին սպասումներով, արտաքին ազդակներով և այլ, դա բերում է մի տեսակ իրավիճակ, որ դու ինքդ ոչ մի չես անում, անընդհատ միայն գտնվում ես ռեֆլեքսիայի վիճակում։ Ինչևիցե, ես ուզում եմ արձանագրենք, որ ինձ համար հայկական օրակարգը ունի երեք հարթություն, ցավոք երեք հարթությունն էլ բավականին բարդ են, և ամեն մեկը իր ներքին ինչ-որ տրամաբանությամբ, ներքին գործընթացներով, զարգացումներով, բայց ես առանձնացնում եմ առաջի հարթությունը, դա այսպես ասենք ներպետական, ներհայաստանյան հարթությունն է, որտեղ բավականին բարդ, այսպես ասեմ, և քաղաքական, և բարոյահոգեբանական գործընթացներ են տեղ ունենում,
Երկրորդ հարցությունը հայկական օրակարգի, որ ես տեսնում եմ, նույնպես բականին բարդ հարցություն է, դա համահայկական հարցությունն է, երբ որ խնդիրները չեն պարփակում միայն Հայաստանով, այլ տարածվում են ամբողջ հայկական աշխարհի վրա, հայկական սփյուռքի վրա։ Եվ երրորդ հարցությունը ինձ համար դա աշխարհաքաղաքական հարցությունն է, երբ որ Հայաստանը գտնվում է իրենից կապված, իրենից ոչ անկախ, ինչ որ տարբեր զարգացումների կիզակետում, և հատկապես այսօրվա զարգացումները նաև մեր, այսպես ասենք, մեզ հետ ուղի առնչություն ունեցող երկրների հետ, վկայում է նրա մասին, որ մենք չենք կարող այդ ամեն ինչից անտարբեր լինել, և ինչքանով ոնց որ թե մեզ հետ անուղակի կապ չունի, բայց հետևանքները բոլորը հասկանում են, որ կարող է անմիջական ազդեցություն ունենալ տարբեր առումներով։ Հիմա այս երեք հարցությունները ամեն մեկը իր խնդիրները ունի, ամեն մեկը իր տրամաբանությունը և գործընթացներ կան դրանց մեջ, բայց ես կարծում եմ, որ երկու հիմնական օբյեկտ կա, որոնք այդ ամեն հարցության մեջ ենթակա են բավականին լուրջ քննարկման և ուսումնասիրման և ինչ-որ գաղափարների տեսակետից առաջ խաղացման։ Դա ընդհանրապես հայկական պետության որակի խնդիրն է, այն պետության, որ մենք այսօր ունենք, իր 30 տարվա պատմությունով և իր այսօրվա ներկայով և ապագայի խնդիրներով հանդերձ, և մեր պետության ներսում, մեր երկրի ներսում հանրային հարաբերությունների բնույթը։ Այնուամենայնիվ դրանք բավականին, ոնց ասեմ, իմ կարծիքով միջև վերջ չպատկերված, միջև վերջ չհասկացված է ըստ ինձ, և դրա մասին եմ վկայում նաև վերջի տարբեր հետազոտությունները սոցիոլոգիական, երբ որ մեր երկրի հանրությունը, բնակչությունը, այսպես ասեմ, տարբեր սպասումներով, տարբեր վախերով, տարբեր ակնկալիքներով է ապրում, և շատ դեպքերում մեր քաղաքական գործընթացները կամ զուգահեռ են այդ ամեն ինչին անցնում, կամ էլ որևէ ձևով չեն արտացոլում կամ անդրադառնում այդ խնդիրներին։ Այնուամենայնիվ չերկարացնելով, շատ չխոսելով, ես կարձանագրեմ հետևյալ նաև այդ հայկական օրակարգի այս երեք հարցություններում, այս երկու օբյեկտների հետ կապված, նաև պետք է ասել, որ կան տարբեր հատման կետեր, ասենք, օրինակ, համոզված եմ, որ օրինակ հայ-թուրքական հարաբերությունները, դրանց ապագան, կարգավորման ուղիները, ճանապարհները կամ ընդհանրապես տեսլականը և ներպետական նշանակություն ունեն, և համահայկական նշանակություն ունեն, և նաև ունեն աշխարհաքաղաքական։ Այսինքն, ես կարծում եմ, որ միգուցե այս մի քանի նմանատիպ կետեր, որոնք ունեն այս մեծ նշանակություն, պետք է դառնան առաջնահերթություն։ Բայց պետք է նաև հասկանանք, որ այդ առաջնահերթությունները շատ դեպքերում կարող է չեն առնչվում մեր հանրության զգալի մասի սպասելիքներին, որովհետև շատ դժվար է այսօր խոսել ինչ-որ ապագայի ծրագրերի մասին, երբ որ շատերը այսօր գոյատևման խնդիր ունեն ընթացիկ կյանքի բարեկեցության ապահովման, ապրուստի և այլն։ Ձեր մատնանշած ռիսկերը ես սենց կասեմ, երեք ռիսկ ես տեսնում, բայց դրանք երևի ավելի շատ ինձ համար տեխնոլոգիական ռիսկեր են, ես հիմա փորձեմ բացատրեմ ինչ նկատի ունեմ։ Առաջինը, ես ռիսկ եմ տեսնում մեր ներքաղաքական պրոցեսներում, այն արդիվ, որ մենք անընդհատ խոսում ենք անցյալի ու ներկայի մասին, այնուամենայնիվ չեն կարողանում կենտրոնանանք ապագայի վրա, ելքերի վրա, խնդիրների վրա, և այդ քննարկման շուրջ կոնսենսուս չի ձևավորվում։ Երկրորդը, որ ես տեսնում եմ որպես մեծ ռիսկ, այդ մենք ոնորդը դառնում ենք գնալով խորանում է այդ գերավարվությունը, հա, ես այսպես կասեի, պատանդն ենք դառնում այն մոտեցման նախկիններ և ներկաներ։ Այնպես է ստացվում, որ այդ բանաձևի մեջ ոնց որ թե նաև այլընտրանք չկա, ինչը շատ վտանգավոր է, ես կարծում եմ պետք է մենք դրա մասին շատ լուրջ մտածենք և համենայն դեպս խոսենք։ Եվ երրորդ ռիսկը, որ ես կարձանագրեի, այնուամենայնիվ արդյոք մենք այսօր բոլորս միասին Հայաստանում սփյուռքում ունենք այն ունակությունը ճիշտ գնահատել, նա ունեմ համարժեք և պրագմատիկ ձևով մեր
համազգային ռեսուրսները եւ միգուցե այն զարգացման նաեւ հեռանկարները։ Այս երրորդը ցավոք սրտի անընդհատ ինչ որ ձևով ուրվագծվում է, խոսվում է եւ այլն, բայց ինչ որ լուծումներ չի ստանում։ Հիմա էլ ես տեսնում եմ, որ ավելի է խորանում այս հեռանկարը, այս ճիշտ գնահատման, այդ ունակության բացահայտման եւ հետագայում դրսեւորման։ Ընդհանուր առմամբ սկանը չձանձրացնեմ, եթե կլինեն հարցեր, շնորհակալ եմ մեկ անգամ եւս հրավերի համար։ Պարոն Գևորգյան, իրականում հետաքրքիր այսպես վերլուծություններ երեք ասպեկտներով դիտարկելու, բայց կուզենամ նաև մեկ-երկու բառով անդրադառնալ այն հարցին, ըստ ձեզ ինչ կարելի էր անել, որ չի արվում։ Այդ ասեք, դուք որպես ռիսկեր առանձնացրեցիք ռիսկերից մեկը, հա, որպես ներկայացրեցիք ներկաների եւ նախկինների այդ անջրպետ եւ այլն։ Այ հիմա ինչ պետք է արվի, որ չի արվում, եւ քայլերի հաջորդականություն պատկերացնում եք։ Եթե ասեմ, որ պատկերացնում եմ որոշակի քայլերի հերթականություն կամ հաջորդականություն, միանգամից կարձանագրվի, որ որոշակի ամբիցիաներ ունեմ, միանգամից արձանագրենք, որ չունեմ այդպիսի ամբիցիաներ, բայց միակ բանը, որ ես պատկերացնում եմ այսօր, որ բացակայում է գլոբալի մասով, դա երկխոսությունն է, մեծ երկխոսությունը։ Ցավոք սրտի կդժվարանամ ասեմ հիմա որ ձևաչափն է ամենաճիշտը, բայց համենայն դեպս այսօր մի ստվար զանգված հանրային կյանքի դուրս է մնացել քաղաքական հասարակական պրոցեսներից տարբեր պատճառներով, որովհետև շատերը համակերպել են ազգային ժողովի վերջի ընտրությունների արդյունքների հետ, գնահատելով, որ այ այնա ձևավորվել է, այնտեղ կա դիմություն, ընդդիմություն, թող իրանք էլ պատասխանատվությունը կրեն եւ այլն, բայց ես կարծում եմ այս քաղաքական պրոցեսների, քաղաքական ոնց ասեմ, մեծ հաշվով իշխանության հարցը երկրում ոնց նայում ես, փակված չի այնուամենայնիվ, որտեղ բոլորի մոտ կա դիսկոմֆորտ, եւ նաեւ վերջի սոցհարցումներ են ցույց տալիս նրա մասին, որ այնուամենայնիվ բնակչության մի զգալի մասը, մեծամասնությունը արդեն անգամ չի տեսնում կամ չի գտնում իր մեջ այն հնարավորությունը տեսնի, որ երկրի ներսում զարգացումները գնում են ճիշտ ուղությամբ։ Այսինքն դա նշանակում է, որ երկխոսությունը պետք է ավելի մեծանա, ավելի ընդլայնվի, ինչպես, նու, ցենց ասեմ, այս պայծրությամբ պատրաստ չեմ կոնկրետ ռեցեպտներ ներկայացնելու, բայց ես կարծում եմ, որ կան տարբեր հարթակներ եւ ձևաչափեր, որտեղ այդ հնարավորությունները եւ հնարավորությունները կարելի է օրվա գծել։ Շնորհակալություն։ Ես նաև մյուս բանախոսներին կխնդրեմ, որպեսզի հայկական օրակարգը, իրենց օրակարգը ձևակերպելիս նաև շեշտեն, թե ինչ կարելի անել, որ չի արվում ըստ իրենց։ Հիմա պարոն Վանեցյան, պետք է խնդրեմ ձեզ ներկայացնել հայկական օրակարգի ձեր տեսլականը, եւ միևնույն ժամանակ մի այսպիսի դիտարկում անեմ, որ խնդրեմ այս դիտարկմանը եւս ձեր խոսքի ընթացքում անդրադառնաք, խոսքը վերաբերում է հասարակությանը։ Տեսեք, կա տպավորություն, որ հասարակությունը ըստ էության օտարացել է պետությունից, կամ միգուցե պետության հանդեպ դարձել է դիտորդ, միգուցե դա տպավորություն է, միգուցե իրականում այդպես չէ, եւ օբյեկտիվ վիճակը բոլորովին այլ է։ Այ եթե իրականում այդպես է, եթե հասարակության մի լայն զանգվածը իսկապես դիտորդ է, դա ինչ վտանգ է իրենից ներկայացնում մեր պետության համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար, կարծում եմ այսօրվա մեր քննարկումը մեզ կբերի մի իրավիճակի, երբ կունենանք հստակ քայլերի հաջորդականություն, որով կկարողանանք որևէ կերպ մեղմել այն իրավիճակը, որտեղ հայտնվել է մեր երկիրը վերջին 2-3 տարիների ընթացքում։ Ես սկսեմ ձեր բարձրացած հարցին պատասխանելուց։ Հանրությունը դիտորդ է դառել, այո, եւ մենք դա նկատում ենք, դրա վառ օրինակը նա է, որ մենք ունենք
արտագաղթի մեծ ծավալներ եւ մարդիկ չեն ուզում ուղղակի ստեղ մնալ եւ փորձեն պայքարեն, փորձեն ինչ որ խնդիրներ լուծեն, այլ փորձում են որևէ կերպ մեկնել Հայաստանից եւ իրենց աշխատանքը գտնեն եւ իրենց ապագան կառուցել այլ երկրներում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Եվրոպայում կամ Ռուսաստանում, եւ պաշտոնական տվյալները խոսում են նրա մասին, որ 2021 թվականին մենք ունել ենք ահռելի թվով արտագաղթած անձինք, եւ դա ուղիղ սպառնալիք է մեր ապագայի եւ մեր երկրի համար։ Բայց կուզեի խոսել հայկական օրակարգի մասին, մինչև ձևակերպել, թե ինչպես եմ տեսնում ապագան, ինչպես եմ տեսնում հայկական օրակարգի ձևավորումը, կուզեի խոսել այն ռիսկերի մասին, որը այսօր առկա են մեր երկրում եւ խանգարում են մեզ ձևավորել այդ հայկական օրակարգը, եթե կուզեք, ասենք, հայկական երազանքը այն երկիրը, այն պետությունը, այն հասարակությունը, որ մենք բոլորս երազում ենք ունենալ։ Ես ստիպված եմ նորից եւ նորից խոսել անվտանգային ռիսկերից, որովհետեւ այսօր անվտանգային ռիսկերը մեր երկրում բոլոր սոցիալական հարցումներով եւ իրական մարդկանց շփումների ընթացքում հասկանում ես, որ մարդիկ ուզում են անվտանգության երկարաժամկետ երաշխիքներ, որը ցավոք սրտի այս մեր երկրում չկա, եւ պայմանավորվեցինք քննարկման սկզբում, որ չպետք է անձնավորենք, չպետք է քննադատենք, բայց չեմ կարող ցեղ չնշել, որ այս իշխանությունները պետք է հեռանան, որպիսի կարողանան կտրել այն պարտությունների շղթան, որը մեզ հետապնդում է, եւ կարողանք ձևակերպենք մեր այն օրակարգը, որով պետք է ապրենք հետագայում։ Մենք ունենք լրջագույն անվտանգային խնդիրներ, չլուծած Արցախյան հակամարտության հարց, ունենք Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում արդեն շատ երկար ժամանակ գտնվող թշնամու զինուշ, ունենք չհստակեցված սահմաններ, ունենք անհասկանալի հարաբերություններ մերնական դաշնակիցների հետ, առհասարակ ունենք խնդիր միջազգային աջակցություններում, միջազգային գործընկերների հետ, եւ այդ բոլորը լուծում են պահանջում, եւ այդ բոլորը մենք պետք է նայենք նաեւ գլոբալ անվտանգային միջավայրում, որը ցավոք սրտի այսօր բացակայում է։ Շատ երկար կարող եմ խոսել դրա մասին, կարող եմ խոսել, թե մեր հարևան թշնամի երկրների պահվածքի, թե մեր մնացած երկրների մեր հանդեպ ունեցած վերաբերմունքի, որը վերջին 44 օրյա պատերազմի ընթացքում ամենավառ ապացույցն էր, որ Հայաստանի ներկայիս իշխանությունների գործունեության կամ անգործության արդյունքում մենք կորցել ենք միջազգային հանրության աջակցությունը, եւ 44 օրյա պատերազմում բացառությամբ երևի թե Ֆրանսիայի եւ Ռուսաստանի Դաշնության որևէ հայտարարություն, գոնե հայտարարություն չեղավ պատերազմի ընթացքի սկսման եւ հետևանքների մասին դատապարտող հայտարարություն։ Առաջին հերթին ես կարծում եմ, նորից եւ նորից ես ստիպված պետք է խոսեմ քաղաքական լոշակի լուծումների մասին, առաջին հերթին պետք է ձևավորվի նորմալ իշխանություն, պրոֆեսիոնալ մարդկանց իշխանություն, առանց այդ կերպնդումը օրակարգում ունենալու նախկիններ, երկաներ, ես չգիտեմ ինչ, համաձայն եմ նախորդ բանախոսի հետ, որ մեծ երկխոսում է պետք, իրականում մեծ երկխոսություն, բայց թե ինչպես այդ երկխոսությանը պետք է հասնենք, ինչպես պետք է նստենք երկխոսենք, ով ում հետ պետք է երկխոսի, չգիտեմ, երևի թե պետք է ձևակերպենք այսպես, որ հասարակությունը պետք է մեծ երկխոսության մեջ մտնել, անկախ քաղաքական հայացքներից, անկախ իրավիճակից, եւ փորձեն առողջ ուժերը իրար հետ երկխոսության արդյունքում հասնել մի իրավիճակի, երբ կունենանք
հանդարտ իրավիճակ, կունենանք նորմալ հասարակություն, որը կարողանա ձևակերպել այն օրակարգը, որը մեզ պետք է հետագայի համար։ Ես կարծում եմ հայկական օրակարգի ձևավորման մեջ նաև իր ուրույն դերակատարությունը պետք է ունենա Սփյուռքը, որտեղ մենք ունենք Սփյուռքում ապրող ավելի շատ արդյունք հայերի, որոնք բնակվում են այլ երկրներում, հասել են մեծ հաջողությունների, ունենք իրենց ոլորտում լրջագույն մասնագետներ, եւ Սփյուռքի ներուժը պարտադիր պետք է օգտագործվել, եւ դա չպետք է լինի ուղղակի խոսքերի եւ այսպես ասած մի հատ գալիչկա ստանալու համար էլի, որ Սփյուռքին ներգրավեցին, չէ, իրականում պետք են լինի այնպիսի գործակալ, որ Սփյուռքը իրենց կա Հայաստանում, ինչպես իր սեփական տանը, նաեւ ներգրավենք Հայաստանում մնակվող եւ Հայաստանում գործունեություն ծավալող այն արտաբաշ մասնագետներին, այն փորձառու մասնագետներին, որոնք կարողանան հայանպաստ որոշումներ կայացնել, հայանպաստ լուծումներ գտնել եւ միասին ձևակերպենք այ հայկական օրակարգը։ Երևի թե այսքանը չեմ ուզում ծանրաբեռնեմ, սիրով կպատասխանեմ հարցերին, կմասնակցեմ քննարկմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Վանեցյան, դուք դե շատ կարևոր դիտարկում արեցիք, որ այսօրվա հայկական օրակարգի այսօրվա այսպես ընդհարցակ ընդդիրների պայմաններում այս իշխանությունը չէ, որ ի վերջո է վիճակի լինելու դրան տալ դրանց լուծումներ, եւ լայն հասարակության լայն հանրային երկխոսություն է, որ ի վերջո պետք է նաեւ ստեղծի այնպիսի մթնոլորտ, որպեսզի մենք կարողանանք առաջարել օրակարգային հարցերը եւ գնալ դրա լուծումներին։ Բայց այստեղ մի հարց ունեմ, որ կուզենամ նաեւ դուք անպայման պատասխանել, լինելով ազգային ժողովի անդիմադիր խմբակցության նախագահ, եւ ես ինքս էլ որպես ազգային ժողովի Հայաստան Դաշնքի անդիմադիր խմբակցության անդամ անընդհատ հանրությունից լսում եմ այդ հարցը, որ իրականում նրանք այլ սպասելիք ունեին անդիմությունից եւ ըստ էության անդիմությունից այդ իրենց սպասելիքները չարդարացան եւ որոշակի դժգոհության այսպես ալիք կա։ Հիմա կուզենամ, միգուցե կան նաեւ այլ պատճառներ, գիտեմ, բայց մեկը հաստատ ֆիքսվում է, հա, որ հանրությունը սպասելիք ուներ ընդդիմությունից եւ այդ սպասելիքը չարդարացավ։ Հիմա կա արդյոք այս վերափոխելու եւ նոր կոնսոլիդացիոն ներուժ ստանալու գիտակցումը կամ կարող են արդյոք կատարվել քայլեր այդ ուղությամբ։ Ես այդ քննադատությունը, որը կա հանրության մեջ, անդիմադիր ուժերի նկատմամբ, խորհրդարանական անդիմադիր ուժերի նկատմամբ, այդ ունենք արդեն խորհրդարական անդիմադիր ուժեր, կուսակցություններ, քաղաքացիություն, որոնք մեղադրում են անդիմադիր խորհրդարանական ուժերին նրանով, որ չեն արդարացվել իրենց հույսերը։ Եկեք փորձենք հասկանանք ինչումն է պատճառը, որ նման քննադատություն գոյություն ունի, որից հետո հասկանանք լուծումները։ Մենք պետք է հասկանանք, որ 8-րդ գումարման ազգային ժողովը դա սովորական պայմաններում ձևավորված ազգային ժողով չէ, սա առաջին ազգային ժողովն է, առաջին խորհրդարանն է պարտությունից հետո, կապիտուլյացիոն բնույթի փաստաթուղթ ստորագրելուց հետո, եւ խորհրդարանական ընտրությունները տեղի ունեցան ակտիվ փոխոցային պայքարից հետո, այսինքն հանրությունը, որը մոտ 8-9 ամիս գտնվում էր փոխոցային պայքարում այն անդիմադիր գործիչների հետ, որոնց մի մասը այսօր հայտնվել է խորհրդարանում, ունեին սպասելիք եւ տվել են մանդատ ոչ թե գնալ խորհրդարանում եւ քրոցողական ինչ որ աշխատանք իրականացնելու գործող իշխանությունների հետ, քաղ պայմանագրի ուսակցություն ներկայացուցիչների հետ, այլ մեզ տրվել մանդատ այս իշխանություններին վրընտելու, այս իշխանություններին քշելու և ստանձնելու երկրի կառավարման պատասխանատվությունը և երկիրը բերելու
նորմալ ուղու։ Օբյեկտիվ է նման գնահատականը այսօր, որ մեզ տրվում է, թե ոչ, կարծում եմ, որոշ չափով օբյեկտիվ է, բայց դա մենք պետք է հասկանանք, որ կան իրողություններ, կան հարցանագրված փաթեր, որից մենք չենք կարող փախնել կամ խուսափել։ Այսօր ունենք ձևավորված ազգային ժողով, որտեղ կա մի համամասնություն, իհարկե ազգային ժողովի ընտրությունների արդյունքների հետ կապված, թե պատիվ ունեմ դաշինքի ներկայացուցիչները, թե Հայաստան դաշինքի ներկայացուցիչները տրվել են իրենց գնահատականը, բայց ունենք արձանագրված փաստ։ Հիմա նոր խոսեցինք այդ լայն երկխոսության մասին, ես կարծում եմ, որ պետք է ուժ գտնենք մեր մեջ, հենց քաղաքական գործիչները, առաջնորդները պետք է ուժ գտնեն իրենց մեջ, բացատրեն մեր ընտրողներին, մեր կողմնակիցներին, որ այո, դուք տվել եք մեզ մանդատ այս իշխանությունն ենք քշելու, մենք այս մանդատը անպայման իրացնելու ենք իրար հետ, բայց ինչև այդ մանդատի իրացումը մենք պետք է ուժ գտնենք խոսելու, երկխոսելու, գտնելու այն ճանապարհները, եղանակները, թե ինչպես պետք է ձևավորենք նորմալ միջավայր, թե ինչպես ձևավորենք այն ժողովրդական ցասումը, որը կբերի իշխանապողության և որից հետո կձևավորվի այն իշխանությունը, որը ի վիճակի է հայանպաստ և ապագային միտված կարելի ձեռնարկել։ Շնորհակալություն, Տիկին Սարյանյան, մենք ունեցել ենք գրող, եւ որպես իրավապաշտպան առանձին դեպքերում, եւ որպես քաղաքական գործիչ, եւ փաստորեն իրավիճակն է դարձել այդպիսին։ Հիմա հարցս հետեւյալն է, որ ձեր օրակարգի, հայկական օրակարգի ձեր տեսլականի շրջանակներում նաեւ կխնդրեմ անդրադառնալ հարցին, թե արդյոք հնարավոր է, որ մամուլի եւ լրատվական համայնքի ներկայացուցիչները դառնան Հայաստանի ապագա վերափոխման ջատագովները, և այն ակտիվ դեմքերը, ովքեր ևս իրենց մեծ մասնակցությունը և ներդրումը կունենան հայկական օրակարգի ձևավորման և դրա իրավման առումով։ Շնորհակալ եմ քննարկման հրավերի համար։ Մինչ հարցին պատասխանելը, ուզում եմ արձանագրենք, որ ոչ միայն հետպատերազմական օրակարգ, այլ նույնիսկ հետպատերազմական օրակարգ որպես բոլորի կամ շատերի համար ընդունելի կոնսենսուս չի ընդունվել, չի ձևավորվել, ուր մնաց խոսենք հայկական օրակարգի մասին։ Իհարկե կան սեպարատ իրողություններ, ունենք արձանագրած հատ, տեսնում ենք թուլացած բանակ, պարակտված հասարակություն, անվտանգային խնդիրներ, խոսքի ազատության հետ կապված բոլոր ոլորտներում ունենք արձանագրված խնդիրներ, բայց դրանք բաղադրիչներ են և դեռևս չենք կարողացել դեռևս մի միասնական օրակարգի մեջ դրանք բաղադրիչներ չեն ներգրավել ընդհանուր օրակարգի մեջ։ Պատերազմի հետևանքներից ես որպես հետպատերազմյան օրակարգի հետևանք, ազդեցություն, նաև խնդիրներ, որ չափազանց կարևոր են ապագայում հայկական օրակարգի կամ առհասարակ ինչպիսի անով որ դա կոչենք օրակարգի շուրջ մտորելու համար, դա առաջին հերթին այն ծանր իրողությունն է, որ Հայաստանում հասարակության միջև կա լրջագույն անվստահություն,
պետական պաշտոնական մարմինների տարածած տեղեկատվության պաշտոնական խոսքի նկատմամբ ես իհարկե որպես Հայաստանի ժուռնալիստների միություն կխոսեմ, առանձնացրել եմ մամուլի կամ ավելի լայն խոսքի ազատության, բայց նաև ուզում եմ խոսել հասարակություն և պետություն, հասարակություն և վերնախավեր փոխհարաբերությունների մասին. Այսօր դա բավական լուրջ մարտահրավեր է, որովհետև ցավոք շատերի համար մեր հասարակության մեջ պետություն ասոցացվում է իշխանությունների հետ, և 44-օրյա պատերազմից հետո առհասարակ պաշտոնական խոսքի պաշտոնական տեղեկատվության նկատմամբ, հետևաբար նաև պետության նկատմամբ վստահությունը ուղղակի լրջագույն նահանջ է ունեցել, որտեղ օբյեկտիվ պատճառներով մարդկանց պետությունը, այսպես ասած, իշխանությունները ամեն օր խաղում էին, և նրանք նոյեմբերի 10-ից հետո արտնացան բոլորովին այլ իրականությունում, պաշտոնական տեղեկատվության առանձին ներկայացուցիչներ, պաշտոնյաներ սոցիալական ցանցերում կամ այլ հարթակներում խոսում էին գետաշենը գրավելու մասին, մարդիկ արթնացան և տեսան, որ Շուշին և Ադրութ են հանձնել։ Նրանք խոսում էին, անթատ թիրախավորում են մամուլին, շարունակում են դա անել, իդեպ որ ամեն ինչում սա էլ նոր իրողություն է իշխանափոխությունից և պատերազմից հետո, որ իշխանությունները ամեն ինչ փորձում են անել, սակայն մամուլը չի թողնում մեզ աշխատենք։ Եվ մեծ անջրպետ է առաջացել այդ իմաստով, ցավալին այն է, այո, որ հասարակությունը իշխանություն պրոյեկտում է պետության հետ, և այստեղ մենք պանելիքներ ունենք, ցնայած այս ամենին կազուս էլ կա, կարող են ինձ արգել, որ փաստորեն պաշտոնական տեղեկատվությանը և պետության իշխանության ներկայացիչներին ամբողջությամբ չվստահող կամ հիմնականում չվստահող հասարակությունը արտահերթ ընտրություններում վստահություն հայտնեց այդ իշխանությանը հենց, սա էլ տանակ է, իհարկե այստեղ կարծում եմ անելիք ունեն ոչ միայն իրավապահ մարմինները, այլև սոցիոլոգները, հոգեբանները, այլ հա մասնագետներ, որպեսզի բացառեն, թե սա ինչով է պայմանավորված, չնայած նաև որպես պատճառ ներկայացվում է քիչ մասնակցությունը հասարակության, այո, բոլոր ժամանակներում միշտ էլ իշխանությունները չեն սիրում մամուլին, և թիրախավորել են որոշակի օրեն այս կամ այն չափով ազատ խոսքը կամ մամուլը, բայց այն ինչ հիմա է տեղի ունենում, բազմիցս նշվել են, այսօրվա իշխանությունները ցավոք դասակարգային թշնամի են կարգել մամուլին, և անընդհատ թիրախավորում են, և ցավոք սրտի լրտվամիջոցները թիրախավորվում են ոչ միայն իշխանության ներկայացիչների կողմից, այլ նաև քաղհասարակության ներկայացիչների կողմից շատ հաճախ, և այսօր լրատվամիջոցներին առավել քան դժվար է այս պայմաններում աշխատելը, լրագրողը որ պետք է կարողացի իր ստացած ինֆորմացիան ճշտել պաշտոնական աղբյուրներից, հա իր մասնագիտական էթիկայի շրջանակներում նա բախվում է կամ հետադարձ կապի առհասարակ գոյության հետ չեն պատասխանում լրատվամիջոցներին, կամ տեսնում ենք, հա, երբեմն բռնության դրվագներ ենք տեսնում, և առհասարակ ինչ անեն լրագրողները, որ պետությունը ստում է այս իրավիճակում, ավարտացեք, շատ դժվար է լրագրողներին աշխատել, և այդ է պատճառը, որ երբեմն լինում են, այո, նաև ոչ արժանահավատ, ոչ հավաստի տեղեկություններ, ինչը բացասապար է անդրադառնում ընդհանուր և մամուլի որակի, և պրոֆեսիոնալիստի, և նաև հասարակության մեջ տարբեր փոխհարաբերությունների վրա, բայց դրանք օբյեկտիվ և սուբյեկտիվ պայմաններ ունեն, իհարկե այստեղ ամբողջովին պետք է նշեմ, որ նաև կան լրատվամիջոցներ, որոնք կամ ներկայացիչներ, որոնք ավել ջանք չեն գործադրում կամ պակաս պրոֆեսիոնալ մոտեցում են ցուցաբերում, բայց իշխանությունները մի բան են իրենց հաջողվել որոշակի օրը դա անել, այդ սուղ կայքերին, որ սոցիալական
կայքեր, սոցիալական հարթակների եւ այլ հասարակական տեխնոլոգիաների մարտահրավերներից մեկն է տիրողությունը ներկայացնում են որպես լրատվամիջոց եւ մենք ինքներս ենք տեսնում այդ սուղ կայքերը հիմնականում իշխանական ինչու՞ չէ, բայց նաեւ կան ընդդիմադիր որոշ շրջանակներ, որոնք եւս ունեն եւ նման սուղ կայքեր, բայց դա մատուցվում է որպես հա մամուլ, որը որևէ աղերս չունի, իրական մամուլի կամ պատասխանատու մամուլ ենք ասում։ Չնայած այս բացթողումներին, այնուամենայնիվ լրատվամիջոցները կարողանում են եւ այս խնդիրներին կարողանում են չափազանց կարևոր իրենց գործառույթը կատարել, բայց եթե սովորական միջին վիճակական ժողովրդագրական ժողովրդավարական երկրներում մամուլի գործառույթը մեծ հաշվով հասարակության հանրային վերահսկողության ահովումն է, ապա Հայաստանում ինչ որ իմաստով այդ գործառույթը իշխանության հակազդող հակակշռող փողզսպող համակարգի դեր են կատարում։ Մի առիթով նույնիսկ նշել էի, որ Հայաստանում լրատվամիջոցները դարձել են ժողովրդավարության խոսքի ազատության ուղիղի իմաստով, բայց ընդհանուր առմամբ նաև ժողովրդավարության պաշտպան, եւ մենք ինքներս էինք տեսնում ոչ այն իշխանության հարձակումների դեպքում, այլ առհասարակա, երբ որ խնդիրներ էին ունենում իշխանապողությունից, թե 44-օրյա պատերազմից հետո մենք տեսնում էինք ցավալիորեն, որ նույնիսկ ժողովրդավարական արժեքները որպես իրենց գործունեության հիմնասյուներ արձանագրած կազմակերպությունները չէին արձագանքում մեր լրատվամիջոցների ազատ խոսքի դեմ ոտնահարումների դեմ, իրենց ձայնը չէին բարձրացնում, ու դա մինչ օրս նույնիսկ լրատվամիջոցները կամ անձին լրագրողները այդ մասին բարձրաձայնում են, դա լրջագույն խնդիր է։ Հիմա մենք տեսնում ենք, որ իշխանությունները կանգ չեն առնելու, կանգ չեն առնում եւ ամեն օր նոր օրենքի նախագծով են հանդես գալիս, որովհետեւ իշխանությունի այսպես արդեն ինչ որ իմաստով հասկանալի է դառնում, որ հաստատուն քայլերով գնում են դեպի ավտորիտարիզմ եւ ճանապարհին, նրանց այո խոչընդոտում է մամուլը, խոչընդոտում է ազատ խոսքը եւ նրանք շարունակելու են կանգ չեն առնելու։ Այստեղ կազմակերպությունները ներկայացրեն հանդես կան ինչ որ օրական նախաձեռնություններով, մենք տեսնում ենք խնդիրը դրանով չի լուծվելու, որովհետեւ մենք այսպես ասած գերազանցի աշակերտների ակումբ հիշեցնող, ասենք գործադիր իշխանություն ունենք խորհրդարանում, հա մեծամասնություն, իշխանություններն ունեն մեծամասնություն, ունենք ստերության սահմանադրական դատանը իրենց վերահսկողության տակ է անցել, դատական համակարգում փորձում են ինչ որ դարձյալ հա վերցնել իշխանությունը, այդ ճանը հնազանդեցնել իրենց ինչպես սահմանադրական դատանը, այսինքն մենք որևէ հաջողության այդ իմաստով չենք կարող հասնել, ցավը սրանում է։ Ցավորեն սա է, որ նոր նախաձեռնության հանդոս գալով դու չես կարող որևէ բան փոխել, մենք ստիպված, մեզ մնում է մի բան համախմբվել, լրատվամիջոցներով, լրագրողներով համախմբվել, մասնագիտական պրոֆեսիոնալ էթիկայի կանոնների պահպանման մեր խնդիրների մասին բարձրաձայնենք, մինչև ի վերջո նաև հասարակությունը կգա նաև մեր ջանքերի շնորհիվ, իդեպ դա այդ փոփոխությունը տեղի է ունեցել հանրության մեջ, փոփոխությունը վերաբերմունքը մամուլի միջոցներ փոփոխվել է որոշակի օրեն, չնայած այդքան թիրախավորել, որպեսզի գան այդ գիտակցությանը եւ դրա համար ես մշտապես, երբ որ խոսում եմ ելույթներում, ես դիմում եմ հանրությանը, որ իրենք պաշտպանեն նաեւ լրագրողներին եւ լրատվամիջոցներին, որովհետեւ այս հակառակ դեպքում հակակշռող որևէ բան չի լինելու եւ լրագրողները, լրատվամիջոցները բոլոր կողմերից թիրախավորվում են, այնպես չէ, որ ընդդիմադիր գործիչները կամ որոշ շրջանակներ գրկաբաց են ընդունում կամ ողջունում են ազատ խոսքը, այդտեղ էլ խնդիրներ կա։ Դրա համար մեր խոսքը հատկապես ուղղում ենք հանրությանը, հասարակությանը, որպեսզի իրենք պաշտպանեն հենց լրագրողներին։ Ուզում եմ երկխոսության մասին, պարոն Գևորգյանը խոսեց, որ անհրաժեշտություն կա մեծ երկխոսություն, պարոն Վանեցյանը ասում էր, որ չգիտեն որտեղից է պետք է սկսել։
Ես կարծում եմ կապչունի որտեղից է սկսել, բայց պետք է դեպքով շրջվել ուղակի դեպի հանրություն։ Կապչունի որտեղից սկսել, պետք է ուղակի խոսել հասարակության հետ, դուրս գա սոցիալական հարթակներից, որտեղ հավատացեք հասարակության մի ծառ զանգված հասարակական այդ հարց սոցիալական հարթակներում չան։ Իրենց խնդիրների տակ կքած, իրենց այսպես օրվա հացի խնդիրներով, բազմաթիվ նաև հասանելիության խնդիր ունեն, ինտերնետի հասանելիության խնդիր ունեն, հեռուստաընկերությունների հիմնական իշխանական խողովակներով այդ իրենց ցանկալի լրատվությունն են տալիս հասնում, մարդիկ ունեն տարական տեղեկացվածության և ուշադրության խնդիր, պահանջ ունեն, այսինքն պետք է դուրս գալ այդ սոցիալական հարթակներից և ուղիղ շփվել, դեմքով շրջվել դեպի հանրություն և խոսել հասարակության հետ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, Տիկին Սերանյան, բայց ձեր լրացնելով, հա, այսպես ձեր ասած, որ պետք է շրջվել դեպի հանրություն, տեսեք, մամուլով, հրապարակային այլ հարթակներով, զգալի թվով գործիչներ միշտ առողջ և ճիշտ ձևակերպումներ են անում, խնդիրներ են բարձրացնում, տագնապներ են հնչեցնում, լուծումներ են առաջարկում և այլն, բայց պայմանական ասած այդ 100 տեսակետները այդպես էլ մնում են անհատական կարծիք, այսինքն խնդիրները, որ բարձրացվում են անհատների կողմից, մնում են անհատական մակարդակում և չի դառնում մեկ միասնական բովանդակություն։ Այդ ուզում էի հարցնել, այսինքն որպեսզի հանրությունը, հա, լայն հանրությունը դա ֆիքսի, պետք է միասնական բովանդակություն դառնա, ճիշտ եմ, որովհետև անհատականները ի վերջո մնում են անհատական և ինչ-որ մի պահի կորում են։ Այ այս առումով չեք կարծում, որ որպես երկխոսության նաև միջոց ժամանակն է, որպեսզի այս անհատական կարծիքները միավորվեն որպես մեկ բովանդակություն, խոսքը ինչ-որ նոր կառույցի, կուսակցության և այդ դրա մասին չէ, այլ խոսքը նրա մասին է, որ բարիս բուն իմաստով հանրության ժողովրդի համար հասկանալի մեկ բովանդակություն ձևավորվի։ Արդյոք դա չի օգնի այդ դեպի հանրություն շրջվելու և հանրության հետ երկխոսություն սկսելու գործընթացին։ Ես իմ խոսքը սկսեցի հենց նրանով, որ իրականում հետ պատերազմյան որևէ օրակարգ միասնական չի ձևավորվել, կան առանձին սեպարատ հայրողություններ, բաղադրիչներ, բայց դրանք դեռ միասնական օրակարգով ներկայացված չէ։ Ընդհանրում կարող է մեկ օրակարգ չլինել, մեկ երկու, առավել հաշվի առնելով այն սոցիալական մեդիան, որը կյանքի որևէ երկրի հանրության կյանքի անբաժանելի մասն է, ինքը նաև ենթադրում է ինչ-որ կազմակերպման ձևաչափեր, հետևաբար ինչ-որ թելադրող է դառնում, կարող են մի քանի օրակարգեր ձևավորվել, ընդ որում պետք է վախենալ նույնիսկ նրանից, եթե հենց այո, հենց քաղաքական ուժեր նոր ձևավորվեն, ինքն ձևաչափը, եթե քաղաքական այդ պիտի ներկայացնեն, նոր հեծանիվ չեն հորինելու, չպետք է վախենալ դրանից, մենց կուսակցություններ ստեղծվեն կամ քաղաքական այլ հոսանքներ, այո, կլինեն ու պետք է լինեն նաև ոչ թե մեկ, այլ մի քանի օրակարգեր կարող են լինել և կարող է առողջ բանավեճ լինել, բայց եթե մենք ասում ենք, խոսեցինք, որ անհաղորդ են մնում հասարակությունը, ես հասարակության մեջ չեմ տեսնում այդ դեպքում էլ խնդիրը, դա նշանակում է հասարակական քաղաքական գործիչները, անհրաժեշտ գործիչները այդտեղ մտածելու բան ունեն, դա նշանակում է, որ այս մեսիջները տեղ չեն հասնում, դա նշանակում է իրենց, որտեվ մեզ ինչի է թվում, որ ասենք ուրցածորի բնակիչը, ծայրամասում ապրող բնակիչը քնում արտանում է, մտածում է, տեսնես, այ օրինակ Սաթիկ Սեյրանյանն, Արմեն Գևորգյանն, Արթուր Վանեցյանը, մյուսը ինչ են ասում այնտեղ, չէ, իրենք արթնանում են բոլորովին ուրիշ խնդիրներով, արդյոք մենք բոլորս կարողանում ենք այդ խնդիրները տեղ հասցնել, հա, իրենց, մի գուցե նաև մտածենք փաթեթավորման մասին, բայց դա նշանակում է մենք այդտեղ անելիք ունենք, իրենք դրա այդ մեզ թվում է, եթե մենք խոսում ենք այդ կյանքով, ապրում ենք այդ խնդիրով, այդ գաղափարների կրող ենք, ապա նայել անպայման դրա կրողն է, իսկ ինչ գիտենք, նա լսել է թե չէ, նրան դա հասել է թե չէ, այստեղ մենք անելիք ունենք բոլորս։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։
Հարգելի մասնակիցներ, Արմեն Գևորգյանը պարզապես ժամանակային առումով այսպես խիստ սահմանափակված է եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել այսօրվա մեր քննարկմանը մասնակցելու համար եւ պարզապես այս պահին Արմեն Գևորգյանը կլքի մեր քննարկումը, եթե որևէ այսպես լրացնելու կամ ինչ որ ամփոփելու խոսք ունեք, պարոն Գևորգյան, լսենք ձեզ եւ այնուհետեւ մենք շարունակենք մեր քննարկումը։ Նայեք, ես գործընկերներին լսում էի եւ այս մի քանի օր նաեւ առիթ ենք ունեցել այլ ձեվաչափերով էլ շփվել։ Իրականում այն ինչ որ հիմա մեր կատարվում է, սա նույնպես այդ երկխոսության ձևերից մեկն է։ Միգուցե ոչ ամենա հասանելի կամ պոպուլյար կամ անկալելի, բայց այնուամենայնիվ այսպես նախաձեռնություններով, նմանատիպ քննարկներով այդ երկխոսությունը սկսում է կայանալ։ Ուստի ես կարաչարկի, որպեսի նմանատիպ նախաձեռնությունները շատանան, այսինքն հանրային հասարակական հարթակները ընդլայնվեն, մեծանան, որպեսի չլիներ կարծիքի կամ քաղաքական կարծիքի, քաղաքական մոտեցման մոնոպոլիաներ, մենաշնորներ, այսինքն դա ամենա վատն է, որ կարող էր լինել մեզ համար։ Իսկ իմ տեսակետից զուտ գործնական, որպեսի նաև շատ կոնկրետինի անկախ բոլոր աշխարհակաղակական մարտահրավերներից, որ այսօր երկրում կան, երեք հիմնական կարևոր մարտահրավեր եմ տեսնում մեր համար, Հայաստանի համար, հայության համար, հայաստանցիների համար. կրթություն, բարեկեցություն և արդարություն։ Այ եթե կարողանանք այս երեքի շուրջ կարողանանք նաև կոնկրետ իմաստ դնենք, կոնկրետ նախաձեռնություններ ասայ այս ամեն ինչի մեջ տանք, ես համոզված եմ, որ ուրցաձորցիներ առողջության արտանալից այս երեքի մեջից ինչ-որ մի բան իր համար կտեսնի, երբ որ իր երեխան կգնա նորմալ լավ դպրոց, կկրթվի եւ համենայն դեպս այդ կրթված երեխան բավականին կարևոր եւ պատասխանատու որոշումներ կկարողանա կայացնի իր համայնքում, իր պետությունում եւ այլն, դա շատ էական առաջընթաց կարապովի մեր երկրի համար։ Շնորհակալ եմ, ինձ իրոք ներող ամիտ եղեք, բոլոպես մի հատ այլ քննարկում էլ կա, որին պետք է մասնակցեմ։ Շնորհակալություն, պարոն Գևորգյան, իսկ մենք շարունակենք մեր քննարկումը և պարոն Հովանիսյան, հարցս ձեզ պետք է ուղեմ, ինչ հայկական օրակարգի ձեր բանձևը շարադրել է, ուզում եմ ձեր ելույթներից, հրապարակային ելույթներից նշում արած այս հարցին անդրադառնալ։ Դուք պարբերաբար խոսում եք ձեր ելույթներում առնվազն երկու նոր քաղաքական հոսանքի կարևորության, անհրաժեշտության մասին։ Ինչն է ձեզ ստիպում այդպես մտածել և ինչ բովանդակության ուժի մասին է խոսքը։ Շնորհակալություն, տեսեք, մի հարց կա, որ մենք մեզ տալիս ենք, թե մենք ենք տալիս, թե մեզ ենք տալիս, և այդ հարցը շատ պարզ է, ինչու չի ստացվում, և մենք այդ հարցը չենք կարողանում գտնել, և նոյերինից հետո, և ընտրություններից առաջ, ընտրություններից հետո, որտեղ կա մի հատ այլ հարց, որը պետք է դրան նախորդի, իսկ ինչ չի ստացվում, մինչև այդ հարցի պատասխանը չգտնենք, չենք պատասխանելու, թե ինչու չի ստացվում։ Ըստ իս չի ստացվում գտնել տեղի ունեցած խոշոր փլուզումներից հետո իրականության նոր բովանդակությունը։ Մենք չենք կարողանում այդ բովանդակությունը մշակել և ներկայացնել հանրությանը։ Իրականում փլուզումները շատ խոշոր են եղել և հատեղ մինիմալիզմի հետևը պետք չէ թաքնվել։ Մեր փոխվել է երկրի սահմանները, տարածքը, բնակչությունը, անվտանգային համակարգը, ռիսկերը, ժողովրդի երազանքը, նպատակը, տեսլականը, ամեն ինչ փոխվել է։ Հիմա մենք ուզում ենք փոփոխությունների ծավալի մեջ մնալ հինը։ Այս անկեղծ ասեմ, իմ տպավորությամբ այսօր Հայաստանում ամեն ինչ հին է, որովհետև այնքան խոշոր են փլուզումները, որ հանի սահմանը կարող արդեն 3 չէ առաջ օրվանն է արդեն, շատ արագ ամեն ինչ փոխվում, փոխվում է աշխարհը, փոխվում է Եվրոպան, փոխվում է տարածաշրջանը։ Մենք մեր հին պատկերացումների մեջ ենք։ Ինչու է պետք նոր քաղաքական հոսանքներ և քաղաքական միավորներ, ոչ թե պետք է, դա կենսական անհրաժեշտությունը, որպեսզի դակերվի նոր քաղաքական միտք։
այդ քաղաքական միտքը փողոցում չի ձևակերպվում եւ արդեն թեավոր դարձած ուրցածորցին որպեսի հասկանա մենք ինչ ենք ասում պետք է իմանա մենք ով ենք եւ պետք է իրեն իր հետաքրքրությունների շրջանակում դու խնդիրը ձևակերպես մենք ուրցածորցուց խելոք չենք բայց մենք արտավոր ենք ձևակերպել մի բովանդակություն որը եւ ուրցածորցին հասկանա եւ Երևանցին եւ ցանկացած այ որտեւ ամեն մարդ յուրաքանչյուր մարդ ունի իր հետաքրքրությունների մի հատ շրջանակը որը եւ ընդհանրական է եւ իրեն սպეციფიկ հիմա հայկական օրակարգ առաջին հասկից շատ վերացական է թվում երբ մենք փորձում ենք գալ իրականություն դա շատ պարզ եւ շատ հստակ մի հատ խնդիր է հայկական օրակարգը հետպատերազմյան Հայաստանի վերելքի բանաձևն է քիչ ճանապարհային քարտեզը եղել է աղետ եւ ինչ եւ մենք պիտի հավերժ մնանք այս աղետի մեջ ինչ որ մեկը պետք է ձևակերպի նոր օրակարգը իշխանությունը դա երբեք չի անելու իշխանությունը չի անելու որովհետեւ նոր օրակարգում ինքը տեղ չունի դա իր բնական կատաստրոֆան է լինելու հիմա չի անում ընդդիմությունը դա նշանակում է որ մենք պետք է սկսենք ընդդիմության ասել ինչի՞ չես անում չի անում ուրեմն ըստ իս ընդդիմությունը ունի այդ ռեսուրսը եւ մարդկան եւ ինտելեկտուալ եւ ինվալիդ չի անում որովհետեւ ձևաչափերն են ընդդիմության այսօր ձևաչափերը դիսֆունկցիոնալ են ինքը այդ միջավայրը չի որ կծնի այդ կձևակերպի այդ բովանդակությունը եւ դրա լուծումը շատ պարզ է նոր ձևաչափեր նոր քաղաքական ուժեր հների ռեֆորմացիայի պարագայում նաեւ եւ նոր քաղաքական հոսանքների արկայություն նոր քաղաքական հոսանքների առանցքային բանաձևից մեկը ըստ իս այդ զրոյից պետության գաղափարն է եւ դա կարող շատ ագրեսիվ հնչում, մի քիչ դահաճ հնչում, բայց մենք այն պահին ենք փլուզման, որ շատ բաներ զրոյից ենք սարքելու։ Զրոյից մենք պետք է սարքենք ներքին հարաբերություններ։ Զրոյից պետք է կառուցենք արտաքին հարաբերություններ, զրոյից անվտանգային հարաբերություններ, զրոյից տնտեսական մոդելը, զրոյից հայկական աշխարհի տեսլականը եւ ինչու՞ չէ նաեւ զրոյից քաղաքացին։ Մենք զրոյից կառուցելու շատ բան ունենք, որովհետեւ 18 թվականից մինչ 20 եւ 20-ից հետո շատ խոշոր են եղել փլուզումները։ Շատ խոշոր է։ Այս հասկանալով էլ բան չեմ ասում, թե 30 տարվա անկախություն ունեցող պետականությունը չի կարա, ասի ես զրոյից եմ սարքում, բայց ցավոք դա իրականություն է։ Եվ Հայաստանի նոր օրակարգը իրապես սկսում է սկսվել զրո կետից։ Որն է ռեսուրսը։ Հիմա պետք է այդ հասկանալ։ Ունենք մենք այդ ռեսուրսը, թե պրոբլեմ ունենք ռեսուրսի հետ։ Ըստ իս ռեսուրսը հաջողության հիշողությունն է, առաջին ռեսուրսը։ Մեզ մի անգամ հաջողվել է կայացնել պետականություն եւ ունենալ հաջողություն հաղթանակ։ Բոլոր խնդիրներով, բոլոր սխալներով հանդերձ մենք պիտի հիշենք, որ 90-ականներից մենք ունենք հաջողության փորձ։ Հաջողության հիշողությունը կարեւոր բան է։ Եվ երկրորդը մարդկային ռեսուրսն է։ Երկրորդը մարդկային ռեսուրսն է, եթե մենք շատ լավ հասկանում ենք ինչ է կատարվում, շատ լավ հասկանում ենք եւ անտարբերությունը եւ ապացիան եւ արտագաղթի միտում եւ այլն, այդ բոլը կա եւ կներեք, բայց դա բնական ռեակցիա։ Բայց եթե Հայաստանում կա 200 000 մարդ, ով խնդիր է դնում կայացնել նորից պետություն, այս պետությունը կայանալու է։ Ես մեծիվ չեմ, եթե կա 200 000 մարդ, իսկ ես վստահ եմ, որ կա, որ խնդիր է դնում կացնել պետականություն, մենք ունենք համախոհների մի հատ հսկայական մոտիվացված բանակ հասարակության շերտ, որը իզոլյալնելու է ծայրահեղձանը պայմաններում լուծել այդ խնդիրը կայացնել, այսպես ասացի, զրոյից կայացնել պետականություն։ Հայաստանի նոր օրակարգը ինքը պետք է ներառի շատ հստակ կետեր։ Դա իհարկե Հայաստանի եւ Արցախի անվտանգությունն է եւ ես բանավանեցան այդ համաձայնը նոր ռեպլիկին, եթե դա չեղա, մնացածը ամեն ինչ հեքիաթտեսություն է։ Դուք Հայաստանի եւ Արցախի անվտանգություն, Արցախի հայաթափության կասեցում, եւ մենք ես չեմ խոսում Նիսկի խմբի շրջանակներում ընդունված բանաձևերի սկզբունքների մասին, ոչ, դրա ժամանակն էլ արդեն շատ անելոր, ուղղակի Արցախի հայաթափության կասեցում, այս պահին դա է պետք։ Հաջորդը Սյունիքի թեմայի փակում, հա, մենք դպարտ խնդիր է, որտեվ իշխանությունը շատ է գնացել այդ ուղությամբ, բայց այդ խնդիրը պետք է փակվի։ Ցանկացած գնով մենք Սյունիքի թեման պետք է փակվի։ Սյունիքի ռիսկերի թեման։ Հաջորդ խնդիրը հայկական աշխարհի փլուզման խնդիրն է, որովհետև այն երամիաստության համակարգը, որ կար Հայաստան սփյուռք արձակ փլուզվել է,
Ինքը առաջացել է լուրջ ճգնաժամ եւ արդեն սփյուռքում են գնում փլուզումներ, այսպես պետականակենտրոն հայկական աշխարհի գաղափարը վերանում է։ Հայաստանը որպես պետություն առեզրկվում է հայկական աշխարհում։ Դա շատ վատ միտում է եւ այդ մի հայկական օրակարգի կարևոր խնդրից մեկը դա է։ Չչարաշահելով ժամանակը նորից ասեմ, որ նոր օրակարգի երկու հենասուն եմ ես տեսնում, ինչի մասին մեկ անգամ չխոսել եմ, դա արժանապատվության գաղափարն է, ազգային եւ անհատական արժանապատվության եւ սառը պրագմատիզմի, որովհետեւ հակառակը արկածախնդրություն է։ Դու չես կարող կացել պետություն, վերականգնել պետականություն առանց սառը պրագմատիզմի վրա։ Եվ սառը պրագմատիզմը այսօր ամենաթանկ հատկանիշն է, որ հուսով եմ կունենան նոր ստեղծվելի քաղաքական հոսանքները, քաղաքական նոր ձևաչափերը։ Արդյոք դա լինելու է առանց խոչընդոտի։ Ես կարծում եմ, որ ոչ, եւ ես ուզում եմ մի շատ մեծ ռիսկի մասին խոսել, որը ցանկացած վերականգնման փորձ խոչընդոտելու է, իսկ այդ դեպքում է բաժանումը։ Եվ այն աշխատասենյակներում, չգիտեմ որտեղ, որ մտածվեց, մշակվեց, դրվեց այդ սևոսպիտակի բաժանումը, որը բոլոր քան պատապալումների գաղափարական ձևակերպումներ, հա, հենքներ, այդ հիմա ինքը կորցրել է սրությունը, այդ բանը չունի, թափը չունի սևոսպիտակը, բայց նրանք, ովքեր հասկացել են, որ սա բերում է հաջողություն իրենց համար, ճակերտավոր մեզ համար տապալումներ երկրի համար, նոր բաժանումներ են մտցնելու։ Ես որպես սուր ռիսկ եմ ձևակերպում եւ վստահ եմ Հայաստանի բաժանման, հայ ժողովրդի բաժանման համար բանաձևեր կան արդեն։ Առաջիկա մենք կտեսնենք, որ դա լինելու է։ Դրա համար մենք էլ պետք է բացի խոսելուց գնանք ավելի հստակ ճանապարհով այդ ռիսկերը չեզոքացնելու։ Եվ վերջում մեկ նախադասությամբ երկխոսության մասին, հա, այո, պետք է լինի Հայաստանում երկխոսություն, դա միջ ընտրազանգվածային երկխոսությունն է, որովհետև լիդերների հանրային դեմքերի միջև երկխոսությունը մի քիչ արհեստական գաղափար է, որ մենք կարող ենք խաղի, որոշակի խաղի կանոնների շուրջ խոսել, բայց երկրի հերանակարի առումով ես չեմ տեսնում ինչ երկխոսելու դաշտը, բայց ընտրազանգվածների միջև բոլոր մենք պարտավոր ենք, եւ դա պարտավոր են անել հանրային գործիչները, մեծ ցանկը որ կա, որոնք ամենօրյա ռեժիմով խոսում են եւ խոսում են շատ գրագետ, խոսում են շատ առաջադիմական, եւ այն նոր սերնդի քաղաքական դեմքերը, ովքեր որևէ բեռով ծանրաբեռնված չեն եւ որոնք կարող են այդ դրոշով խոսել բոլոր ընտրազանգվածների հետ, ես ասում եմ անկեղծ, դրա արդյունքները կլինեն շատ ավելի հեշտ եւ շատ ավելի արագ, քան մենք պատկերացնում ենք։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան։ Շատ կարևոր հիշատակում արեցիք, երբ խոսեցիք այսպես հայկական աշխարհի այդ եռամիասնության մասին, Սփյուռք Արցախ Հայաստան, որը ցավոք սրտի խարխլվում կամ արդեն խարխլվել է, որովհետև կարծես թե այսպես իրար առանձնացրել են Արցախը, Հայաստանը եւ Սփյուռքը, ավելին այսօրվա իշխանությունները օրինակ Սփյուռքը դիտարկում են որպես առանձին գործող առույց եւ օրինակ Սփյուռքի վրա դնում են ցեղասպանության հարցի բարձրացումը, փորձելով հեռացնել հարցը նաեւ ընդհանուր որպես եռամիասնություն հանդես երկող հանրությունից։ Հիմա շատ կարևոր հարց է վերանգնելու այդ միասնությունը։ Ես էլի չեմ տեսնում, որ այսօրվա իշխանությունները ունակեն դա անել, եւ հասկանում եմ, որ հայկական օրակարգ ձևավորելով մենք դիտարկում ենք, որ դա կարողանա իրականացնել նոր առաջ եկող հոսանքները եւ այլն։ Այն ինչ քայլեր պետք է արվեն այդ ուղությամբ այն հոսանքների կողմից, որոնք որ փորձելու են վերականգնել թեւս ամենակարևոր այդ գործիքը, եռամիասնությունը, որով որ ի վերջո հնարավոր կլինի նաև իրագործել հայկական օրակարգը, հայկական օրակարգի խնդիրները։ Տեսեք, իշխանությունը ունակ է, թե ունակ չէ, դա մի կողմ, կարծում լավ է ունակ է, բայց երբեք չի անելու, որովհետև այդ քայլերը անելուց հետո իր կենսական իմաստը կորում է։ Իշխանությունը իր մնալու գրավականը տեսնում է այս վիճակը, հենց գնաց նոր փուլի, հա, հետ պատերազմյան նոր փուլի էջը իրանց իմաստն կորելու։ Ով պիտի անի ոչ իշխանական համակարգերը։ Ինչա ոչ իշխանական համակարգ։
կա երկու ընդդիմադիր խմբակցություն, կազմված բավական մեծ թվով գրագետ եւ լուրջ մարդկանցով, բայց իրենք իրենց առաջ դրած խնդիրը չեն կարողանում լուծել։ Տարբեր պատճառ դրանից մեկը այս փուլում այդ ձևաչափերի դիսֆունկցիոնալ լինելն է, որտեղ դա մի քիչ աբսուրդ է։ Դու կազմված ես, էլի եմ կրկնում, առանց հավելորդ համեստում, բավական մեծ թվով լուրջ մարդկանցից, բայց չի ստացվում գործը։ Հաջորդը, մենք նայում ենք հանրային դաշտում, կամ մի հատ մեծ ցանկ, եւ նախորդ օրին ես եւ Տիկին Սերանյան նայում ենք այս ցանկը, հա, քննախոսել ենք մենք։ Շատ լուրջ մեծ ցանկ կա լուրջ մարդկանցից, որոնք շատ գրագետ եւ շատ ճիշտ բաներ են խոսում, որոնք մասնագետներ են, նեղ մասնագետներ, լայն մտահորիզոնով մարդիկ։ Հիմա այդ ցակ ու ծրիվը ո՞նց պետք է դառնա ընդհանրական բովանդակություն։ Աշխարհը այլ ձևաչափեր չի մտածել, այլ բան չի հորինել, եւ մենք էլ չպետք է նստենք հորինել։ Դա բոլը միավորն է, դա կարող է շարժում, դա կարող է քաղաքական կուսակցություն, դա կարող է լինել մի շարք ուժերի նոր ձևաչափ, դաշինք, հա։ Շատ կոնկրետ հարց եմ դնում ես։ Հիմա այս քննարկումը այլ հարթակներում նույնպես քննարկումներ լինում են, բաց, փակ, իրանք ի վերջո պիտի հանգեցնեն այդ դրան, այդ հանգրվանին, որովհետեւ եթե մենք քննարկեցինք ու մենք գնացինք տուն, ոչինչ չի լինելու, գալու է նոր աղետը։ Եթե մենք քննարկեցինք եւ հաջորդ հանգրվանին X ժամանակ հետո եկանք այդ մտին, որ նոր բանա պետք մտածել, նոր ձևաչափ, ուրեմն մենք կգանք, ուրեմն process-ը առաջ կգնա։ Շնորհակալություն, պարոն Հացունյան, հայկական օրակարգի ձեր տեսլականին ենք սպասում իհարկե, ինչ խնդիրներ եք դուք առանձնացնում։ Կուզենամ ձեր խոսքում նաև շեշտեք, որովհետև նախոսներից յուրաքանչյուրը իր խոսքում առանձնացրեցին կոնկրետ ռիսկեր, մի դեպքում սևերի եւ սպիտակների բաժանումը, հների եւ նորերի, մի դեպքում մամուլի նկատմամբ ոտնձգությունները, երրորդ դեպքում հենց ամենակարևորը անվտանգության խնդիրը եւ այլն։ Այս ռիսկերից բացի, խնդրեմ լրացնեք այն ռիսկերով, որոնք որ այսօր չհնչեցվեցին, որովհետեւ ըստ էության ռիսկերի ճանաչումը Հայաստանի Հանրապետության համար այսօր հսկայական է, որ ոլորտույն, դեպի որ ոլորտ պատտվում ես, տեսնում ես, որ այնտեղ լուրջ ռիսկեր կան, որոնք կարող են բերել նաև լուրջ փլուզումների։ Այ որն է լուծման ձեր բանաձևը։ Շատ շնորհակալություն, շատ կարևոր եմ համարում այս քննարկումը սել, եւ կարծում եմ սա պետք է լինի չսահմանափակվի բնականաբար այսօրվա հանդիպումով։ Եվ առաջարկությունը ստացա այսօր մասնակցելու, մտածում եմ հայկական օրակարգի մասին, եւ անշուշտ հայկական օրակարգի հետ կապված, այսինքն այլ պետության արժեվ ծառացած առաջնահերթ խնդիրների հետ կապված, ասացի մտածել, որ բազմաթիվ ոլորտներով կարելի է շատ հետաքրքիր եւ լուրջ այստեղ ներկայացնել, թե ինչ առաջնահերթ խնդիրներ կան։ Սկսած ինձ ուժերից վերջացած ենթադրենք արտաքին հարաբերություններով, ցեղասպանության ճանաչումից մինչև Արցախի հայաթափման պայքարով եւ այլն։ Բայց այդ բոլոր հարցերը իրականում նրանք դա կներ անիմաստ, ճիշտ ասած, մտավարժը, որովհետեւ իշխանություն չենք։ Եվ եթե իշխանություն չենք, ապա չունենք գործիքներ դա կյանքի կոչելու։ Եվ այդ տեսակետից պետք է ավելի հստակ ձևակերպեի իմ արժիվ խնդիրը, իսկ որն է մեր ոչ իշխանական օրակարգը։ Եվ ոչ իշխանական օրակարգի համար նախևորաց պետք է պատկերացնել, թե մենք ինչ իրավիճակում ենք հայտնվել։ Մենք ունենք այս պահին անգործակ կառավարություն, պրակտիկորեն անգործունակ պաշտպանության նախարարություն եւ արտաքին գործերի նախարարություն, մենք այսօր ունենք թուլացած բանակ, ունենք բաժանված հասարակություն եւ բազում նման բացական բաներ։ Ամենակարևոր հարցը, որին կուզենայի այսօր անդրադառնալ, դա հանրությունն է, որովհետեւ այստեղ եւս մենք ունենք լրջագույն խնդիր։ Ես պայմանականորեն հանրությունը այսօր կբաժանեի մի քանի խմբերի, իհարկե կարելի է տարբեր ձևերով բաժանել հանրությունը, բայց եկեք պրոբլեմը պատկերացնելու համար եկեք ներկայացնեմ իմ պատկերացրածը։ Մի խումբը դա պացիֆիստներ են, որոնք ընդհանրապես հանդես գալիս թշնամու հետ ցանկացած գնով հաշտվելու տեսանկյունից, ինքնիշխանության նկատմամբ բացարձակապես անտարբեր են, պատրաստ են տնտեսական եւ ֆիզիկական անվտանգության դիմաց հնազանդությանը, տարածքային զիջումներին,
առանձնահատկություն այն է, որ նրա պատմությունը երբևէ հավանաբար չեն ուսումնասիրել, որովհետև պատմությունը ապացուցել է բազմիցս, որ հնազանդվել է և զիջումները հակառակորդին պացիֆիզմից ելնելով որևէ լավ տեղ չեն բերում։ Մեկ էլ խումբը դա անտարբերն է։ Անտարբեր, իդեպ այստեղ հետաքրքիր է երիտասարդների շատ մեծ խումբ և կա շատ մեծ խումբ ինտելեկտուալների, որոնց հիմնական թեզը այսօր դարձել է հետևյալը. Մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, որանալով, որ անկախ նա ինչպես զբաղվես քաղաքականությամբ, չես զբաղվի, կհետաքրքրվես, թե չես հետաքրքրվի, քաղաքականությունը քեզնով կզբաղվի։ Երրորդ խումբը ըստ իս ամենավտանգավոր խումբն է, համակերպողները։ Նրանք, ովքեր ընդունում են տեղի ունեցածը որպես արդեն ավարտված իրողություն, որ այլևս ոչ մի բան հնարավոր չի անել և որ իրատեսական չէ ունենալ շատ լուրջ զարգացման երազանքներ, որ դրանք դատարկ երազանքներ են ընդամենը։ Եվ չորրորդ խումբը, ինչպես ասենք, եռան ազգայնականներ, փոքրինչ ռազմատենչ, որոնց ընդհանրապես բառապաշարը չի փոխվել տարիների վեր։ Տպավորություն այն է, որ 20 տարի առաջ ենք գտնվում, և սկսում ենք լսել նրա խոսքը։ Հիմա որն է պատճառը, որ մեր հասարակությունը այսքան խոշոր խմբեր ունի, որոնք կարծես թե դարձել են արգելակ մեր երկրի առաջընթացի համար։ Կարծում եմ, դա առաջին հերթին շոկն է։ Ընդ որում շոկ, որտեւ մենք ունեցել ենք շատ սին պատրանքներ։ Մենք առաջին քրիստոնյա ազգն ենք, քրիստոնյա աշխարհը մեզ կաջակցի։ Մենք բռնապետություններով շրջապատված ժողովրդավարություն ենք, ժողովրդավար աշխարհը մեզ կաջակցի։ Մենք հայկական լեռնաշխարհի բնիկ ժողովուրդն ենք, աշխարհը մեզ կաջակցի։ Պարզես, որ սա ամեն ինչը փուչ է։ Չկա այդպիսի բան։ Աշխարհում գործում է ուժը և այն, թե դու ինչ ես կարողանում առաջարկել ինքդ աշխարհին։ Չի կարողանում ոչինչ առաջարկել, հրաշալի քո տեղը թանկարանում է։ Հիմա այս իրավիճակում ինչ կարելի է անել։ Ես համաձայն եմ, որ իսկապես մենք հավանաբար պետք է սկսենք ամեն ինչ զրոյից։ Բայց դու ունի նաև իր հետաքրքիր կողմը։ Հետաքրքիր կողմն այն է, որ մենք իսկապես պետք է որակապես նոր խնդիր դնենք մեր ազգի և մեր պետության առջև, եթե դա իրատեսական է, որ դան կարելի է հասնել։ Եվ պատմությունը նաև այլ երկրների դրա մասին է խոսում։ Այո, շատ ամբիցիոս, այո, շատ դժվար իրագործելի, բայց իրագործելի։ Եվ ամեն ինչ կախված է մեզանից։ Կկարողանանք այդ խնդիրը դնել, կկարողանանք վարակել բոլորին, որ մենք իրականում կարող ենք հասնել դրան, ուրեմն կհաջողենք։ Եթե ոչ, ապա հայոց պետականությունը կդառնա ընդամենը պատմության մասին, միգուցե պահանջվի դրա համար մի 2-3 տասնամյակ ավել, բայց ընդամենը դա։ Իսկ ինքնին պրակտիկ, թե ինչ պետք է անել։ Բնականաբար առաջին հերթին դարձնել ունենալ ակտիվ հասարակություն։ Այն պայմաններում, որ ես արդեն թվացի, որ մեր հասարակությունը ակտիվ չէ։ Ովքեր այստեղ պետք է ունենան դեր կատարում։ Անշուշտ կուսակցությունները, բայց կուսակցությունները ունեն մի կարևոր հերություն։ Ոչ միայն այն, որ այսօր հասարակության մեջ ավանդական կուսակցությունների, մեր երկրում հայտնի կուսակցությունների նկատմամբ ձևավորված է նեգատիվ մոտեցում, ընդ որում էական է անգամ թե այդ մոտեցումը հիմնավոր է, օբյեկտիվ է, ոչ օբյեկտիվ է, ձևավորված է։ Կա կայուն բացասական վերաբերմունք հանրության միատվացի մոտ որոշ կուսակցությունների նկատմամբ։ Որին խոսքը իրականում ոչ միայն դրա մասին, այլ այն մասին է, որ այդ կուսակցությունները այնուամենայնիվ երկիրը կառուցելու են միգուցե ոչ այդքան նորովի։ Նրանք ունեն նախկին, այո, դրական փորձ անվտանգություն ապահովել և բազմաթիվ այլ, և կարող է փորձեն գնալ հենց նույն ճանապարով։ Իսկ մենք պետք է այլ ճանապարհ ընտրենք, վրակապես նոր ճանապարհ։ Որն է այդ ճանապարհը? Պատրաստի պատասխան ոչ ոք չունի, բայց այդ պատասխանը ծնվելու է հենց հասարակության մեջ։ Հասարակությունն է, որ պետք է ի վերջո ձևավորի դա։ Որն է ուղին? Առաջինը, ինչի մասին ես կուզնայի ասել, հետևյալն է. շեշտադրումը պետք է լինի երիտասարդների վրա, և երկրորդը նրանց ակտիվացնելը, ոչ թե քաղաքական նոր կուսակցություն, բայց դարձնելը սեփական երկրի ճակատագրի նկատմամբ ոչ անտարբեր և ոչ
հարմարվող, ընդունող այսօրվա իրողությունը։ Եվ եթե մենք ամբիցիան կարողանանք արտնացնել, ես ձեզ վստահեցնում եմ, մնացածը սկսվելու է պրոցեսի ինքնուրույն։ Առաջնայած խնդիրը ես կարծում եմ, մենք իսկապես ունենք հարյուրավոր հետաքրքիր մասնագետներ։ Բայց այդ մասնագետները բավական է ինչքան էկրանից երևացին կամ սոցցանցերում կամ ինչպես այսօր արցած։ Կարծում եմ ժամանակն է գնալ տերում խմբերի հետ, երիտասարդների հետ հանդիպել ու աշխատել։ Եվ եթե մի 200 փորձագետ ամեն մեկը ամսական մի հանդիպում կազմակերպի, դա արդեն կլինի 2400 հանդիպում։ Իսկ հասակությունը փոխելու և իմ ասած ամբիցիոզ ծրագրերը կյանքի կոչելու համար անհրաժեշտ է հասարակության 2% ակտիվություն ընդամենը։ 2%, բայց պայքարող, տեսլական ունեցող հանրությունը, 2% այդպիսի հանրությունը բնականաբար հաղթելու է և շարժվելու է առաջ։ Ամփոփելով խոսքս, կուզենայի անդրադարձ կատարել ձեր հարցադրմանը, որն է մեր ամենամեծ ռիսկը։ Մեր ամենամեծ ռիսկը այն է, որ մենք պետականություն գաղափարը չենք կարողացրել դեռևս տարածել մեր հանրության մեջ։ Երկար տարիներ չունենալով պետականություն, լինելով այլ երկրների լծի, պրոտեկտորատի, ինչպես ուզում եք ասենք, մենք իրականում կորցրել ենք պետականության զգացումը։ Մեզ համար պետությունը դա օտար էր։ Պետությունը դա այն էր, որի արտաքուստ փողոցում հանրության առջև մենք պետք է ժպտայինք, որպեսզի պաշտպանենք մեր ֆիզիկական, տնտեսական անվտանգությունը, հոգու խորքում մենք ատում էինք այդ պետությունը, որտեղ մերը չէր։ Եվ այդ զգացողությունը, թե բացակայությունը պետականության զգացողության, ցավոք սրտի առ այսօր շարունակվում է մեզանում։ Ամփոփելով խոսքս, այո, մենք պետք է սկսենք ձեռնարկել կոնկրետ քայլեր։ Մենք պետք է փորձենք միավորել այդ մարդկանց, ընդ որում ամենակարևորը, որևէ կուսակցական շարժում սա չպետք է լինի, սա պետք է լինի իսկապես հասարակության հետ և երիտասարդների հետ առաջին հերթին աշխատանք, որևէ ձևով, և որպիսի, որ շեշտենք, որ դա ապակուսակցական մոտեցում է, թեև քաղաքականությունը, բայց ազգային քաղաքականությունը, ես կարծում եմ, որ հիմնական քաղաքական ասպարեզի դերակատարները պետք է համատեղ դա կարողանան կազմակերպել, ինչը կնվազեցնի ռիսկը, որ սա ինչ-որ մի կուսակցություն փորձում է իր, այսպես ասենք, քաղաքականությունը տարածել երկրով մեկ։ Ես ավարտեցի։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր ներկայացրեցիք հատկապես հասարակության տարբեր խմբերը, այո, ունենք պացիֆիստներ, ունենք իներտ խմբեր, ունենք խիստ ծայրահեղան խմբեր եւ այլն, եւ ըստ էության խնդիրը կանալու է նաեւ նրանում, որպեսզի հասարակության հետ երկխոսության մեջ ներգրավեն նաեւ այդ խմբերից ներկայացուցիչներ, որովհետեւ չի կարող հասարակության անտարբերության շրջանակներում հույս ունենալ, որ պետականության նկատմամբ հասարակության վերաբերմունքը կփոխվի։ Եվ քանի որ մեր այս պանելային քննարկման ժամանակը լրանում է, ես պարզապես ուզում եմ ինձ համար այսպես առանձնացնել այս քննարկման ժամանակ հնչած կարևորագույն մտքերը։ Մենք առանձնացրեցինք ռիսկերը, անվտանգային ռիսկեր, հասարակության բաժանման ռիսկեր, լրացվամիջոցների նկատմամբ և խոսքի ազատության նկատմամբ բռնության ռիսկեր, բայց այսպես թելով բոլորի խոսքերում անցնում էր մի կարևոր բան՝ շրջվել դեպի հասարակությունը, շրջվել դեպի հանրությունը և սկսել հանրային երկխոսություն, ձևավորել մեկ ընդհանուր բովանդակություն, որը հասկանալի կլինի բոլորի համար, որը հասկանալի կլինի հասարակության տարբեր շերտերի համար, ընդհուպ այն շերտերի, որոնք որ առանձնացրեց պարոն Հարությունյանը, և ես կարծում եմ այստեղ մեզանից յուրաքանչյուրը անելիք ունի։ Դա կարող է լինել այդ դեպքով դեպի հասարակությունը շրջվել և հանրային քննարկումների միջոցով, և հասարակության տարբեր շերտերի հետ աշխատելու միջոցով, և հատկապես երիտասարդության հետ աշխատելու միջոցով, որովհետև վերջին հաշվով երիտասարդության այդ ակտիվի միջոցով է, որ հնարավոր կլինի գալ երկխոսության և լուծել այն, ձևավորել այն հայկական օրակարգը, որի ուղղությամբ ուզում ենք մենք բոլորը շարժվել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բանախոսներին շատ հետաքրքիր ձևակերպումների համար, և միևնույն ժամանակ ասել, որ սա թերևս այս հայկական օրակարգի
քննարկի վերաբերյալ առաջին քննարկումներ, բայց քննարկումների շարք ենք նախատեսում եւ մենք էլ կարծում ենք, որ այս ճապարով է նաեւ, որ մենք պետք է կարողանանք այդ խոսքը հասցնել հանրությանը եւ հասարակությանը։ Շնորհակալ։ Պարոն Հարությունյան, հայկական օրակարգի մեջ ամենակարևոր հարցերից մեկը նաև դատական համակարգն է։ Բռնաճնշումներ են լինում, նաև արդարադատության նախարարն ասում էր, որ պիտի պատրաստ լինեն դատավորները, ինչ ուզենք դա էլ կանենք։ Կխնդրեմ մեկնաբանեք սա և ի վերջո ինչ պետք է անենք, որպեսզի գնանք հենց արդարադատության ճանապարհով։ Ինչ անելը կարծես թե շատ պարզ է անել այդ ուտի կայացման համար ամեն ինչ։ Չկա այդպիսի կախարդական փայտի, դատական համակարգը դժվար կայացող համակարգ է, բայց ինչպես տեսնում եք, նաև ոչ այդքան հեշտ հանձնվող։ Այսինքն տարիներ շարունակ այն ջանքերը, որ գործադրվել են, արդյունքում ծնել են դատավորների մի այնպիսի խումբ, որը կարողանում է իր դիրքորոշումը, իր առաքելությունը ավելի վեր դասել ցանկացած ճնշումից։ Իդեական էր արդյոք դատական համակարգը, ոչ, արդյոք հիմա ճիշտ ուղղությամբ են գնում, բացարձակապես ոչ։ Ցավում եմ, որ դա խոսքերը, որ հնչում են արդարադատության նախարարի շուրթերից են հնչում, որտեղ արդարադատության նախարարը դա այն անձն է, որը իրականում պետք է անձնական պատասխանատվություն զգա դատական համակարգի կայացման առումով, ինչը չի նշանակում, որ նա պետք է ունենա անձնական վերահսկողություն դատական համակարգի նկատմամբ։ Առաջնահերթ խնդիրներից է միանգամայն, սակայն այդ խնդիրը իշխանության խնդիրն է, ընդդիմությունը այստեղ ոչինչ անել չի կարող, բացի տարածելու զգաղափարները հանրության շրջանակներում, բացատրելուց, թե ինչ է տեղի ունենում։ Պան Հարությունյան, երկար ժամանակ է Մարթոյանքն եվրոպական դատան կարծես թե չի լանդրադառնում, հա, սահմանադրական դատան նախկին դատավորների բողոքին եւ նախկին պաշտպան զրկված Հրեր Թոմասյանի բողոքին, նրանք բողոքարկել էին իրենց լիազորությունը դատարացման հարցը եւ կարգավիճակի փոփոխության հարցը։ Ըստ ձեզ ինչու եվրոպական դատարանը դեռևս չի քննում, չի անդրադառնում այդ գործին։ Երկու պատճառ կա։ Առաջին պատճառը դա այդ դատարանը միշտ շատ անդաղաշարժ դատարան է, սա առաջին պատճառը։ Երկրորդը, այդ դատարանը այնուամենայնիվ որոշակի քաղաքական ազդեցությունների ենթակա է։ Չի նշանակում այս կամ այն անձի քաղաքական ազդեցության, սակայն ընդհանուր եվրոպական
քաղաքականության ընդհանրենք այդ կապված նա կարող է ենթակա լինել, իսկ ինչպես կյանքը ցույց է տալիս, եվրոպական քաղաքականությունը միշտ չէ որ ելնում է ժողովրդավարության կամ իրավունքի գերակայության հարցերից, այլ շատ հաճախ գեոպոլիտիկ նշանակության հարցերը իրենց համար շատ ավելի կարևոր են։ Այսինքն ի՞նչ քայլը պետք է ձեռնարկվեն, որ ի վերջո հարցը հասնի դրան։ Այսինքն ի՞նչ պետք է անեն շահերը ներկայացնող փաստաբանները, որ այսպես ասած շարժվի տեղից գործը։ Ի՞նչ էլ անեն, գործը կշարժվի այն կանոններով, որոնք սահմանել է դատարանը։ Կարծում եմ, որ ողջ իշխանությունների շարքերում կան այնպիսի մարդիկ, որոնք հենց իրենք են մարտի 1-ի մեղավորները, մարտի 1-ի կազմակերպիչները, և միգուցե հենց նրանց ձեռք չեր տալիս մարտի 1-ի բացահայտումը։ Դուք բացառում եք, որ այս իշխանության օրոք հնարավոր է բացահայտվի գործ ամբողջությամբ, ինչպես ենք նշում։ Չեմ կարող այսպես տույգ պատասխան տալ, բայց հավանականությունը շատ-շատ մեծ է, որ այս իշխանությունների օրոք և այս իշխանությունների կատարված դեպքերի հետ կապված, այսինքն դեպքերի բացահայտման հետ կապված գործողությունները, այլևս երբեք հնարավորություն չեն տա իրավապահ մարմիներին բացահայտել մարտի 1-ի գործը։ Ռոբերտ Քոչարյանի քաղաքական հետապնդումներ առհասարակ, նաև Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ այս ամենը Նիկոլ Փաշինյանը ասում էր նրա համար, որպեսզի բացահայտեր մարտի 1-ը։ Ինքը այսինքն ցույց էր տալիս, գնում է հենց այդ ուղությամբ։ Արդյոք այս ընթացքում կատարվել են քայլեր այդ բացահայտելու համար։ Նիկոլ Փաշինյանը քաղաքական հետապնդումներ սկսել է տարբեր պատճառաբանություններ բերելով, բայց իրական նպատակը Նիկոլ Փաշինյանի եղել է իր իշխանությունը պահելը, որը շարունակվում է մինչ օրս։ Մենք տեսնում ենք արդեն աննախադեպ ճնշում դատական իշխանության վրա, մամուլի վրա, և մենք տեսնում ենք, որ ձերբակալվում է արդեն դատավոր, որը կայացել է ուղղակի իշխանություններին ոչ հաջող, բայց կրկնում եմ, օրինական որոշում։ Պարոն Վանեցյան, մի հարց էլ, պարոն Վանեցյան, դուք առաջին քաղաքական գործունեությունից եք, որ հայտարարեցիք Պեգասուս ծրագրի գործունեության մասին, որը ձեր հեռախոսի մեջ տեղադրվել է այդ ծրագիրը, հիմա ինչ քայլեր են կատարվել այդ ուղղությամբ, որ ձեր անվտանգությունը ապահովի, որ ինֆորմացիան արտահոսի լինի ձեր հեռախոսից, և սա արդյոք շարունակական է այս գործընթացը։ Ես Պեգասուս ծրագրի տեղադրման մասին տեղեկությունը ստացել եմ շատ վաղ, և հրապարակային հայտարարելը, և այդ առումով քայլեր ձեռնարկվել են տեղեկատվությունը պաշտպանելու, բայց ես գիտեմ, որ արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությունը և ՎԵՊ ընկերությունն են մեծ դատական գործ սկսել իսրայելական NSO Group-ի նկատմամբ, համաշխարհային հետաքննող լրագրողներ են դիմել նաև ինձ, և գիտեմ, որ նաև Հայաստանում դիմել են այլ քաղաքական գործիչների և լրագրողների, որոնց հեռախոսում ևս հայտնաբերվել է Պեգասուս ծրագիրը, իրականացվում է հետաքննություն հետաքննող լրագրողների կողմից, որի վերաբերյալ կարծում կլինի ծալուն հրապարակում, բայց պաշտպանվելու առումով կարծում եմ արդեն սովորել ենք ժամանակակից աշխարհում պաշտպանել մեր անձնական ընկերության տեղեկատվություն։ Շնորհակալություն։